իշխանն ու այրին։ Մի իշխան կար, շատ չար ու անիրավ, և մի այրի կին էր ապրում նրա քաղաքում։ Իշխանը հարկ էր պահանջում այդ այրից և նեղում էր նրան։ Իսկ այրի կինը միշտ աղոթում էր իշխանի համար, որպեսզի իշխանը խաղաղությամբ վարի իր կյանքը։ Իշխանի ծառայները գնացին նրա մոտ և ասացին, որ այրի կնոջը, որին դու նեղում ես անընդ մեջ, նա քեզ համար անընդ մեջ աղոթում է։ Եվ իշխանը կանչեց իր մոր այրի կնոջ և ասաց, ինչու ես ինձ համար աղոթում, որտև քեզ միշտ նեղում եմ։ Այրիկինը պատասխանեց, քո հայրը վատ մարդ էր, ես նրան անիծեցի ու մեռավ, դու նստար նրա փոխարեն, որ ավելի վատ ու խիստ չար մարդ ես, վախենում եմ, թե դու էլ մեռնես, քո վերթին քեզանից չար լինի։